Ինչ կվերաբերի մեր քաոտին լուրերուն, ապա Լիբանանի մեջ միացյալ նահանգներու տեսպան Մորա Կոնելի Հայգազյան համալսարան այցելեց եւ ու շնորհավորեց այն 65 ուսանողները, որոնք ամբողջական գրտատոշակը ստացած են ամերիկյան կառավարության կողմէ, միացյալ նահանգներու միջազգային զարգացման գործակալության համալսարանական ուսանողներու օժանդակության ծրագրին ընդմեջ են։ Իր խոսքի մեջ Հայգազյան համալսարանի նախագահ վերաբադվելի դոկտոր Փոլ Հայդոսյան շնորհակալություն հայտնեց նման ծրագրի գործածության համար։ Դեղին է նշել, որ այս ակտիվ միջոցով 117 ուսանողներ այս տարի առիթ ունեցան իրենց համալսարանական գրթությունը ստանալու Հայգազյան համալսարանին եւ Լիբանանյան Ամերիկյան համալսարանի մեջ։ Նույն ծրագրին իմամբ Լիբանանյան Պետական Բաժարաններեն 103 աշակերտներուն նաեւ առիթ պիտի դրվի համալսարանական ուսում շարունակելու Բեյրութի Ամերիկյան համալսարանի մեջ։